Ինչպես գիտենք, ամեն տարի կենտրոնական ընտրական հանձնաժողովն անցկացնում է ադմինիստրատիվ կուրսեր։ Քանի որ այս տարի հոկտեմբերին անցկացվելու են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, այդ իսկ պատճառով Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուսումնական բաժինը բոլոր ընտրատարածքներում կազմակերպել է վերոնշյալ կուրսերի տրենինգները։ Ինչպես ձեզ արդեն հայտնի է, յուրաքանչյուր ընտրությունից առաջ կազմակերպում է ադմինիստրացիոն կուրսեր։ Այս տարի հոկտեմբերին անցկացվել է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, ըստ այդմ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի Վրաստանի ուսումնական բաժինը մասը արդեն բոլոր ընտրատարածներում կազմակերպում է ադմինիստրացիոն դասընթացներ, այդ թվում նաև մեր տարածքում դասընթացների համար պետք է նախորդ բոլոր ուտեմբինները ներկայացնեն դիմում։ Դիմում ներկայացնելուց հետո նոր կատարվում է ընտրություն, թե ով պետք է մասնակցի դասընթացներին, և արդեն նրանք հետո կարող են մասնակցել տվյալ դասընթացներին։ Դասընթացների դիմումների ընդունելությունը սկսվել է 16-ից, պիտի ավարտվի 25-ին։ Այստեղ պետք է ես բոլոր դիմորդներին զգուշացնեմ, որ դիմումները կարող են հանձնել Նինոց Մինդայի տարածքային հանձնաժողովում, կամ էլ կարող են օնլայն կերպով դիմումներն ուղարկել Նինոց Մինդայի մայլին, ազատ իրավունք ունեն։ Քանի որ ամսի 25-ին ոչ աշխատանքային օր է, այդ օրը ովքեր ուզում են դիմել, պետք է ուղարկեն իրենց դիմումները օնլայն կարգով։ Դասընթացները պետք է տեղ ունենան մեր մոտ, ինչ առավելություն ունեն դասընթացների մասնակիցները։ Նույն ես բազմից ես անգամ նշել եմ, որ նրանք ստանում են վկայական, այստեղ նախընտրելի է, որ բոլոր հանձնաժողովի անդամները ունենան այդ վկայականները, որովհետև այդ վկայականը կարևոր չէ։ Դասընթացների մասնակիցները ստանում են համապատասխան գիտելիք ընտրությունների համակարգի վերաբերյալ, և հետո երբ դառնում են հանձնաժողովի անդամ, էլ ավելին են նրանք իմանում, և փաստորեն յուրաքանչյուր ընտրությունը ունի, դուք գիտեք, և ասենք կոնֆլիկտներ, և թերություններ, և այլն, երբ տվյալ հանձնաժողովի անդամը այդ բոլորը լավ իմանում է, ուստի այդտեղ ընտրությունները ասում են ավելի բարձր դեմոկրատական թափանցիկ կարգով։ Այստեղ ուրեմն դասընթացները սկսվում են 31-ին 5-րդ ամսից։ Դիմումների ընդունելությունից հետո կոնկուրս կհայտարարվի, այստեղ ընտրական հանձնաժողովը կընտրի այն մարդկանց, որոնք պիտի մասնակցեն այդ դասընթացներին։ Մեկ շաբաթ է, ընդհանուր շաբաթ չէ դասընթացները, և մենք այնպես ենք համաձայնեցնում, որ բոլոր, ասենք, խմբերի մասնակիցները մի քիչ էլ իրենց ցանկության մոտ լինի, այդ ժամերը հարմարեցում է, որպեսզի իրենց էլ հարմար լինեն։